Կլիմայի փոփոխության պատճառների վերաբերյալ վարկածները շատ են։ Որոշ հետազոտողներ մատնանշում են, որ դրանք պայմանավորված են մոլորակի վրա տիեզերական գործընթացների ազդեցությամբ, արեգակնային ակտիվության մեծացում, երկրագնդի առանցքի թեքության փոփոխություն եւ այլն։ Մյուսների կարծիքով հենց մարդն է իր գործունեությամբ դարձել կլիմայի աղետների պատճառ։ Երկիր մոլորակը արեգակնային համակարգի 8 մոլորակներից առանձնահատուկ է նրանով, որ այստեղ կան օրգանական կյանքի համար պայմաններ, որոնցից կարևորագույնը մթնոլորտի առկայությունն է։ Միլիոնավոր տարիների ընթացքում երկրի մթնոլորտի ջերմոցային գազերի բաղադրությունը փոփոխվել է, այդ թվում նաև երկիր մոլորակի վրա գեոֆիզիկական երևույթների հետևանքով տեղի ունեցած տարբեր տաքացման եւ սառեցման շրջանների ընթացքում։ Սակայն կլիմայի փոփոխության փորձագետների միջկառավարական խմբի վերջին զեկույցում 2018 թվականին երկրագնդի ներկա գլոբալ ջերմաստիճանի փոփոխությունը կապվում է մարդու գործունեության հետ, ինչը ցույց է տալիս վերջին 150 տարվա ընթացքում տեղի ունեցած մթնոլորտի ջերմաստիճանի կտրուկ աճը, ինչը կապված է արդյունաբերական հեղաշրջման հետ։